Նախքան 7-ին անցնելը խնդրեմ լայքել և բաժանորդագրվել մեր ալիքին։ Ժամանակն է ասել բավական է, մարդկությունը փորում է իր գերեզմանը, ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը հայտարարություն է տարածել։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը խոսել է կլիմայի փոփոխության մասին։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը հայտարարել է, որ մարդկությունը փորում է իր գերեզմանը, անտեսելով կլիմայի հարցերը, և դա կհանգեցնի աղետի։ Մենք կանգնած ենք քիչ ընտրության առջև, կամ մենք կկանգնեցնենք այդ գործընթացը, կամ այն մեզ կկանգնեցնի։ Ժամանակն է ասել բավական է։ Հերիք է ծաղրել կենսաբազմազանությունը, բավական է սպանել մեզ ածխածնով, բավական է բնությանը վերաբերվել որպես աղբահորի, բավական է այրել, փորել և հորատել, չէ՞ որ մենք փորում ենք մեր սեփական գերեզմանները, ասել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը Գլազգոյում կլիմայի փոփոխության հարցերով խորհրդաժողովում։ Գուտերեշը նշել է, որ վերջին 6 տարիները ամենաշոգն են դարձել դիտարկումների պատմության մեջ։ Հիմնական կլիմայական խնդիրների թվում են ծովի մակարդակի արագ բարձրացումը, օվկիանոսների ջերմաստիճանի բարձրացումը, ջերմոցային գազերի քանակի ավելացումը։ Աշխարհը շարժվում է ջերմաստիճանի աղետալի բարձրացմանը 2.7 աստիճանով։ Մենք շտապում ենք կլիմայական աղետի, նույնիսկ օպտիմալ սցենարի դեպքում ջերմաստիճանը կբարձրանա ցելսիումի ավելի քան 2 աստիճանով, հայտարարել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը։ Նա միջազգային հանրությանը կոչ է արել անհապաղ միջոցներ ձեռնարկել կլիմայի անդառնալի փոփոխությունները կանխելու համար։